այսօր մեզ է այցելել գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դե ինչ, օրվա նորությունը թերևս այն է, որ արդեն կա տեղեկություն, որ հունվարի 4-ին հայկական կողմը պատասխանել է Ադրբեջանի առաջարկին կապված խաղաղության պայմանագրի հետ, այսինքն բանակցություններ են ընթանում այս ձևաչափով հիմա։ Ես կարծում եմ, որ և այլ ձևաչափերով, օրինակ այլ, նաև այլ ձևաչափերով, ես հիմա չասեմ արդեն հնացած Մինսկի խումբը, բայց անպայման այդ ազդեցությունը, նույնիսկ այսպես անենք վերաձևակերպենք ըստ երևույթին, որովհետև այլևս Մինսկի խումբը ասել է անիմաստ է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 պետությունները, որ պարտավոր են, ընդհանրապես ՄԱԿ-ը անվտանգության խորհուրդը ստեղծվել է փոքր պետություններին, Չեխոսլովակիային, Ավստրիային, Դանիային, Նորվեգիային նացիզմից պաշտպանելու համար։ Գիտեք, կավապարն այդպիսին էր, որպիսի հզոր պետությունները հարևան փոքր պետություններին չնեղացնեն, առանձնացրեցին աշխարհում այդ 200-ից 5 պետության, որոնք պարտավորվեցին ըստ պայմանագրի անդամ դառնալուց, մենք էլ ենք պարտավորություններ վերցրել մեր վրա, պարտավորվեցին ապահովել խաղաղություն և կայունություն իրենց ազդեցության գոտիներում։ Հիմա մեր ազդեցության մենք, ում ազդեցության գոտում ենք, պարզվեց, որ միայն Ռուսաստանինը չենք, ընդհանրապես դասականը դա է, Ռուսաստանին ենք եղել, դեռևս դա Սրբազան դաշինքը 1828 թվականի արդեն հանձնվել էր սա Ռուսաստանին, հետո Պասկևիչը մտավ և իր իրավունքը իրացրեց այստեղ, ուրեմ կարծում եմ, որ այնտեղ, այսինքն մեզ պարտադրում են խաղաղություն, իսկ մեր իշխանությունները հայտարարել են ներողություն, ասեմ սա հայտարարել են, որ մեր առաջարկությունները բխում են միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունից, չմիջամտել հարևանների գործերի։ Դե ի՞նչն է բեական այստեղ, երկու կողմերն էլ ոչինչ չեն ասում, ասում են, որ փոխանցել են, բայց որևէ բացատրություն չի ինչում, ինչպես այսօր անվտանգության խորհրդի քարտուղարի այդ բացատրությունների մեջ չկար, կար ընդամենը ակնարկ, որ Երևանը խաղաղության պայմանագրի տեքստում որոշակի հետընթաց է գրանցել։ Ինչ-որ բան զիջել ենք, այսինքն այդ իմաստով, որովհետև մենք նախորդ հանդիպումներից կամ դրանք պահանջել են, որ մենք զիջենք։ Մենք զիջենք ինչ-որ բան, հասկանալի է, որ նրանց պահանջով մենք կամավոր որևէ բան չենք զիջի, եթե մենք իդիոտության կանխավարկածից դուրս կանք, չէ՞, մոտից իդիոտները չեն, միայն իդիոտները չեն այնտեղ բանակցում, ուրեմն նրանց պահանջին ճնշմանը չդիմանալով, համաձայնեցնելով, իմ ասած այդ, ես պայմանական չակերտներ վերցնենք 5 անվտանգության խորհրդի 5 անդամներ, դրանցից մի քանիսը հայտարարություններ անում են, օրինակ Ֆրանսիան, Ռուսաստանը և Ամերիկայի միացյալ նահանգները պարբերաբար իրենց կարծիքը հայտնում են մեր հարաբերությունների մասին, որ ուզում են, որ խաղաղություն լինի, ուզում են, որ մենք մեր հարաբերությունները կարգավորենք, դա իրենք ասում են, ես ենթադրում եմ, որ դրա թիկունքում կան նաև թղթեր կանոններով գրված, այ հիմա համաձայնեցման, ես կարծում եմ, ինչքան էլ որ մենք զիջենք, մենք չենք կարող Զանգիբասարը զիջել, այսինքն Մասիսի շրջանի անունը չենք փոխի Զանգիբասար։ Դե դատելով այս օրերին ինչն են ակտիվացնում թուրք-ադրբեջանական տանդեմը, կարելի է այստեղից ենթադրություն անել, ոչ թե վստահաբար ասել, որ նրանք նորից խոսում են միջանցքի մասին։ Հա, եթե խոսում են միջանցքի մասին, ուրեմն պետք է ենթադրել այստեղից, որ այդ առաջարկություններում խնդիրը այնուամենայնիվ պահպանվում է։ Մենք ինչ որ իմաստով ընդառաջ գնացել ենք, այն որ ասել ենք, արդեն պոստերը սարքել ենք, մենք համաձայն ենք, այստեղ շատ նուրբ… Դե ճիշտ եք ասում, տեսեք, կա, մեջբերում եմ անում, Երևանը պատրաստ է Բաքվի հետ քննարկել իշխանության ներկայացուցիչի արտահայտությունը, քննարկել ՄԱԿ-ային և ՍԱՄԱ-ային դյուրացված ռեժիմի, բայց ոչ անխոչնդոտ անցման հարցը։ Անխոչնդոտ էլ կարող է լինել քաղաքակիրթ աշխարհում, այսինքն Բելգիայից Հոլանդիա, Բելգիայից Ֆրանսիա անխոչնդոտ ճանապարհներ են։ Դա Բելգիան ու Ֆրանսիան են, ոչ թե Ադրբեջանն ու Հայաստան։ Հա, ՍՆԳ-ում
Եվրազիական միությունում նույնպես որոշ տարածքներ, օրինակ Բելոռուսը եւ Ռուսաստանը անխոչնդոտ են անցնում։ Շատ հնար, բայց դրանք բարիդրացիական հարաբերությունների, բարեկամ պետությունների խնդիրներ չունեցող պետությունների սահմաններ են։ Հիմա շատ հնարավոր է, որ որոշ ժամանակով, այսինքն ասում ենք 20 տարի հետո, այսինքն սկսում ենք առաջի քայլերից։ Ես օրինակ կարծում եմ, այնտեղ մտածող մարդիկ կլինեն, էլի, այսինքն որպեսի մենք այդ ճնշման տակ չճզմվենք, մեր վրա ճնշում կա, ոչ ադրբեջանա-թուրքական, մենք ընդհանրապես գերտերությունները, որոնց մասին հենց նոր ես ասացի, նրանք շատ ավելի լուրջ պրոբլեմներ ունեն, սկսած արաբա-իսրայելականից, ռուս-ուկրաինականից, չէ, պարսկա-արաբականից, հիմա գիտեք, որ Եմենի եւ այլն բավական լուրջ խնդիրներ ունեն, նրանք էլ մարդ են եւ ուզում են կենտրոնանալ որևէ տեղի վրա։ Իրենց համար այստեղի կոնֆլիկտը հոգս է, հումանիտար հոգս է, ես կասեի, ստրատեգիական չէ, հումանիտար հոգս է, ճնշում են, ասում են, մի բան համաձայնեցրեք, հետո կտեսնենք ինչ կլինի։ Ես ենթադրում եմ, որ մերոնք կարող են, ես ինֆորմացիա չունեմ, կարող են ասել, որ գիտեք, առաջի, ասենք 5 տարում կամ 10 տարին մինչև սահմանների ճշտումը, մինչև այլ հումանիտար հարցերի լուծումը զամբյուղներով խոսենք։ Հելսինկյան ակտի զամբյուղները կարող են բերել մերոնք։ Ասեն ակտով թույլատրում ենք հիմա հումանիտար տեղաշարժը, հումանիտար բեռների եւ մարդկանց տեղաշարժը, հետո արդեն եւ այլը կարող է այդպես լինել։ Առանց մաքսային ստուգումների։ Չէ, առայժմ մաքսը այս դրա եմ ասում, առայժմ մաքսային հետագայում, երբ որ կհամապատասխանեցնենք մեր, ճիշտ այնպես, ինչպես մեր և Ղազախստանի ու Ղրղստանի, քանի տարի տևեց, որ մաքսային միություն մտնելուց մենք 900 քանի օրենք, չէ, որոշում, 900 ինչ-որ կարգ փոխեցինք, ու 1000 երևի ասենք, եթե 1000 բան կա մեր և Ադրբեջանի մեջ, օրինակ էներգետիկ ծրագիրը, պատկերացնում եք, էներգետիկ, այսինքն նավթը մեր մոտով կարող է ազատ անցնել, նրանց գազը մեր մոտով անցնել, այսինքն դա էլ է, չէ, բեռ։ Իսկ նավթամուղը, գազամուղը դեպի նախջո մենք կարող ենք այնտեղ ստանալ ինչ որ բան, վարձ պետք է վերցնենք, թե չէ։ Ուզում եմ ասել, օրինակ հենց թեկուզ դա, էներգետիկ ճանապարհները բացվում են, թե չէ, առանց մաքսի Նախճևանից բարձր լարման հոսանքը անցնում է Ադրբեջան։ Մի կարևոր հանգամանք է, Երևանը ինչ է ասում, ասում է բանավոր զրույցներում, հանդիպումներում Բաքուն համաձայնություններ է տալիս այս կամ այն առաջարկի շուրջ։ Գրավոր տեքստում դա դուրս է գալիս, բացակայում է։ Հիմա գիտեք ինչ, մենք եւ հերոստատիտողները գիտեն, մեր մոտ բանավոր բաներ են ասում, ուրիշ լեզու է, գրավոր որ կարդում են, ուրիշ բան է ստացվում, բաներ կա, որ ես ենթադրում եմ երկու պատճառ։ Բա մեղք չենք մենք։ Մենք հիմա դրանով ենք զբաղված։ Ուզում ենք հասկանալ, բանավոր ասվածները եւ գրավորները նույն մարդիկ են, այսինքն կարողա թյուրում բռնումներ են եղել լեզվի պատճառով, ես ակատակեմ անում ճակերտերի մեջ։ Հասկանալի է։ Ճակերտներ։ Ամեն դեպքում Մոսկվայից տարածուքի չարաճ ասում ես, որ շատ ված բան է տեղի ունենում, չգիտեմ, հասցրեցիր ինչ որ բան լսել այդ։ Ես հասցրել եմ լսել, ես ուշադիր եմ, ձեր հաղորդումները նայում եմ։ Սպան կա էլի, ուրիշ տեղ օգտագործում եմ։ Ուրեմն ես կարծում եմ, որ վտանգավոր, այո, Տարասովը նաև հող ունի, ինչ հողի վրա էր։ Այսինքն նրա կարծիքը հետաքրքիր է, որ վտանգ կա։ Այ մենք ասում ենք, որովհետև կորել է ռուսական ազդեցությունը այդ պրոցեսի։ Ռուս-ադրբեջանական։ Տարասովը բաքվեցի է։ Նա այնտեղի մթնոլորտում է, նա շփումները, ընկերները, գործընկերները, նրանք են ասում, չէ, ինչ-որ լավ բան է եղել։ Նշանակում է, մեր մոտ մենք կարող ենք ասել, երևի ինչ-որ լավ բան կա, եթե նրանք անհանգստանում են։ Տարասովը նրանց խոսնակն է, չնայած մեկ-մեկ մեր կողմից էլ է խոսում, բայց գիտեք, Լուսանսկ մտնելու նման է, դե տողադարձ չեղավ անցանք Լուսանսկը։ Ուրեմն ինչ-որ բանում երևի նրանց վրա էլ ճնշում կա, ես այսպես ասեմ, Ադրբեջանի վրա էլ նույնպես ճնշում կա, եւ մենք հրաշալի բանաձև ունենք, ափսոս որ Ստալինն է դա կրկնել, նրանք գլխապտույտ ունեն իրենց հաջողությունից, դա էլ դուք քննարկեցիք նախորդ բանախոսի հետ, դուք դա քննարկեցիք,
դատարկեցիք Ստեփանակերտը ոնց եք մարսելու։ Եթե Ստեփանակերտը դատարկեցին, իսկ Գլազգոն ու Էդինբուրգը չեն դատարկվելու, նախադեպ է, չէ՞։ Իսկ Բարսելոնան չեն դատարկի կաստիլացիները։ Իսկ Բասկոնիան, բա Վալոնները եւ Ֆլամանները աշխարհը չի սիրում այդպիսի նախադեպներ։ Դա մեր հոգսը չի։ Ես այդ 5 պետության մասին որ ասացի, գերդ, բա չինացիները համաձայն են մանջուրներին դատարկել։ Ինքը Ռուսաստանը քանի ազգություն։ 100-ը իրենք ասում են։ 100-ը իրենք ասում են։ Ռուսաստանը համ, այսինքն Ռուսաստանում հիմա ում վերցնենք հենց Պուտինը, որ ասում են, որ ինքը ոտ ֆինե ցակումով։ Համաձայն են, որ ֆիներին, էստոնացիների չէ, ֆիներին դատարկեն, չէ, դա նախադեպ է, դա կարող է քաոս իրանցում ստեղծել, սմուտ կարող է առաջանալ։ Ուրեմն ես կարծում եմ, որ ոչ թե մեր համար, տեսեք, մենք կարևոր ենք, այո, մենք նաև մեր ջանքերով մեր կարևորությունը մատուցում ենք աշխարհին, բայց նաև իրենց մոտ եղած կարգ ու կանոնով, իրենց գրած, ես ինչքան գիտեմ, ոչ մի հայ չի մասնակցել միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության գրմանը, շատ լավ կլներ, որ լիներ։ Իրենք գրել են, որ ազգային փոքրամասնություններին չի կարելի նեղել։ Եվ հենց հիմա այսօրվա այդ երյակ կոչվածը Ռոքֆելլերը, Ռոթշիլդը եւ Ռոբի ակումբը ծրագիր ունեն ֆրագմենտացիա, այսինքն ֆրագմենտները սեպարատիզմը հարկավոր է խրախուսել։ Դա այդ երեքի դավադրությունն է, դա, չէ՞, դավադրապաշտներից մոս։ Նրանք ասում են, որ չի կարելի ազգային փոքրամասնություններին նեղություն տալ։ Դա կարևոր արժեք է։ Ես հույս ունեմ, որ իրենք իրենց շահերից ելնելով մեզ պաշտպանեն։ Մեզ պետք է նաև հասկանալ, թե ինչու է Բաքոն հիմա էլ պնդում առանց միջնորդների շփվելու հանգամանքը։ Դա գիտեք, տարբեր քաշայիններ են, մենք եւ Ադրբեջանը, եղբայր Թուրքիայի հետ։ Մենք պետք է միշտ ընդունենք։ Նրանք դա հայտարարում են մեր համար հատուկ, հատուկ լեզուներով, ոչ միայն թուրքերեն, այլ նաև մեզ հասկանալի լեզուներով, ասում են, որ մի ազգ, երկու պետություն։ Ու այդ մի ազգ, երկու պետությունը տեսակարար քշրով մեզանից շատ ծանր է, նա ծանր քաշային է։ Նրանք ասում են, որ ռինգ մտնենք, մենք երկուսով, դուք մենակ։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը մենակ չի, իր հետ է նաև Թուրքիան։ Հիմա մեզ ասում են, գիտեք ինչ, ռուսներին, ամերիկացիներին, մանավանդ ֆրանսիացիներին վերջերս մի հրավիրեք ռինգ, կամ ֆուտբոլային լեզվով ասեմ, իրենք 18 հոգով են խաղում, մեզ ասում են, դուք մենակ դարպասապահ ունենակ հերիք է, էլի ձեզ։ Դե Ալևի համարձակությունը հասել է այնտեղ, որ Ամերիկայի նոր դեսպանի հավատարմագիրը դեռ չի ընդունում։ Հա, դե բայց չասացի գլխապտույտ ունի։ Այդ գլխապտույտը մեր օգտին է, թո արագ պտտվի նրա գլուխը։ Նրանք մի քանի 100 տարի, մի քանի 100 տարի Երևանում հայ չէին թողել։ Ու հպարտանում են, հիմա էլ թղթեր են բերում, ասում Երևանում համարյա թե հայ չէր ապրում, հիմա քանի թուրք է ապրում։ Տեսակ ինչ եղավ։ Իրանք դա դեռ չեն հասկանում, անընդհատ ցավը զգում են, ցավ վերք է իրենց համար, որ Երևանը Երևան չի ու խան չի։ Երևանի նախագահ ունի, պատկերացնու եք, նստավայր նախագահի, վարչապետի, կաթողիկոս, ես չգիտեմ, հայերեն լեզվով հաղորդում է գնում, դա նրանց ցավ է պատճառում, բայց չեն հասկանում, որ դա լուրջ պատճառներ եւ հետեւանքներ ունի։ Ուրեմն Ստեփանակերտը իրենց հաջողությունները նույնպես կարող է մի օր այնպես դառնան, որ իրենք արդեն ուրիշ տեղից, ուրիշ տեղից ասեն, որ «Բայց Ստեփանակերտը մերն է, չէ՞, մեր զորքերը մտել է, ինչ է»։ Հայերը հետ էին քաշվել մի մարդու պես, բայց հետաքրքիր է, մի մարդու պես գնացել են, այս հետո ո՞նց մի մարդու պես, կամ 10 մարդու պես հետ եկան, գլխապտույտ ունեն։ Նրանք պետք է դրան այդ զտումը, տերմինը հնարել են, եվրոպացիները հնարել են, էթնիկ զտումը հանցագործություն է մարդկության դեմ եւ մարդկայինության դեմ, հաշիվ են փակելու, պատասխան են տալու դրա համար։ Բայց դա խնդիր է, որը չկա բանակցային օրակարգում, ինչքանով այժմ, այժմ պայմանով ենք ասենք, առայժմ դա չկա։ Մենք կարող ենք դա առայժմ, իսկ երբ է լինելու։ Երբ որ Պասկևիչը մի անգամ եկավ,
Մենք նախադեպ ունենք, մի անգամ ով էր սպասում, որ ուկրաինացի ծագումով Պոլտավայից մի գեներալ, որը լավ համբավ չուներ եւ հիմա էլ չունի, ոչ Ուկրաինայի, ոչ Ռուսաստանում։ Եկավ եւ ստեղ ասաց, որ չէ, հայերը քիչ են, թուրքերը շատ են, փոխում ենք կարգը։ Մենք չենք սպասում Պասկևիչին, ինքն էլ չգիտեր, որ կգա։ Դե մեր ամենադառը օրինակը դա Կարսի պայմանագիրն է, Դա մենք մտքում պահում ենք, դրանից առաջ էլ ուրիշ պայմանագրեր են եղել, որոնք չեղյալ չեն հայտարարվել։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր ստորագրած պայմանագրերը չեղյալ չի համարել եւ Լոզանի կոնֆերանսին չի մասնակցել, այսինքն Տրոցկու փաստաթղթի տակ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն ստորագրել։ Հիմա կան իրականություն, որից օգտվում է Ադրբեջանը, որից օգտվում են շատերը եւ հատկապես Ռուս էքսպերտները դրա վրա շատ են հղումներ անում, որ եթե եթե Հայաստանը չճանաչեր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսպիսի շրջադարձ տեղի չէր ունենա այս կոնֆլիկտը։ Ես դա համարում եմ դիվանագիտական տրյուկ։ Ավելի կոպիտ բառերը կարող եմ ասել, բայց ձեր եթերում չասեմ, տրյուկ է դա։ Ընդհանրապես նախ մենք լուրջ դաշնակիցներ ենք բոլոր փաստաթղթերով։ Այսինքն մենք որևէ հայտարարություն անելուց առաջ խորհրդակցում ենք, կապ կա, ուղիղ կապ կա։ Ես այդ տեղերանք եղել եմ, ուղիղ հերոսը վերցում ես ու բուրբուլիսին զանգում ես, բուրբուլիսին։ Չէ, բայց ուղիղ մեզ ասում են, որ դուք ճանաչեցիք, մենք էլ թույլ տվեցինք ադրբեջանական տանկերը մտնեն Ստեփանակերտ։ Մենք մինչև դրանց տանկերին թույլ տայինք, մինչև մենք կրակեինք, իրենց հետ խորհրդակցում ենք, երկկողմանի պայմանագրերի հիման վրա մեր օթը Գյումրիի զորամասի մասին չի խոսքը, մենք այլ բազմաթիվ պայմանագրերով կապված ենք Ռուսաստանի հետ, այսինքն մեր բոլոր շարժումներին իրենք առանց մանրադիտակի, հերադիտակի ականատես են, իրենք գիտեին, ես կարծում եմ, որ ինչ որ աստիճանում, իրենք ասել են, դուք կողմնորոշվեք, որը ձեզ հարմար է, ձեզ որը հարմար է, ես ուզում եմ հանել Նիկոլ Փաշինյանի վրայից այդ մեղքը, Պրագայի մեղքը հանել Նիկոլ Փաշինյանի։ Դե բոլորը հենց այդ Պրագան են հղում։ Հա, հենց ես դրա համար ասում եմ, դա չէր կարող լինել, եթե մենք իմանայինք, մենք Նիկոլ Փաշինյանը չէր կարող դա անել, եթե իմանար, որ Ռուսաստանը նավատորմը կուղարկի Բաքու Կասպիստովի։ Այսինքն մեր բոլոր հարաբերությունները Պասկևիչից սկսած եղել են կանխա վարկածով, կանխարգելման ռեժիմով։ Եթե ռուս զինվորը կանգնած է Հայաստանում, նշանակում է Ռուսաստանն այստեղ է, ոչ ոք չի կարող զոտկը գրավել, ոչ ոք չի կարող քարտեզի մասին խոսել, քարտեզը մեր մոտ կա, քարտեզը պետք է լիներ, այն որ ասում են, այսինչ թվի գլխավոր շտաբի եւ այլն, դա մեր մոտ պետք է լիներ, մեր ըտղ ինչ եք պահում, ցույց տվեք, այ մենք դրանից ենք նեղվում հիմա, մեր խոսակցությունն էլ նրա մասն է, որ այդ կանխարգելման ռեժիմը մեր ռազմական համագործակցության չի աշխատել երկու անգամ սրանից առաջ, 1918 թվականին ռուսական բանակը Յուդենիչի ղեկավարությամբ մեզ հրաժեշտ չտվեց, հավաքվեցին մի մարդու նման գնացին, երկրորդը 90-ական թվականներին ես պաշտպանության հանձնաժողովում էի, մենք այսպես գեներալների հետ ռուս քննարկում էինք, քանի հոգով երբ կգնան ու ինչ թողնեն, պայթացրեցին Բալահովիտի պահեստները, ինչ որ հետները տանում էին, Շանթը Հարությունյան բանտից մի քանի հոգին, որ տանկերը իջացրեցին գնացքներից, տանկերը տանում էին, այսինքն այդ դրան մենք հիմա այն Նիկոլ Փաշինյան, որ գնացել էր Պրագա, ինքը այնտեղ պատմաբան ընկերներ ունի, չնայած ես չեմ համարում, որ դրանք պատմաբան են, այսինքն բժշկական չեն կարողացել ընդունել, պոլիտեխնիկիստ գնացել են, պատմաբան են դարել, ինչ կա, որ նրանք երևի ասում են, որ դրանք կարող է գնան, եթե չեն գալիս, եթե նավատորմը ռուսական չի մոտենում Բաքվին, ուրեմն հարկավոր է ուրիշ լեզվով խոսել Ադրբեջանի հետ։ Հիմա մենք որտեղ ենք կանգ առել, մենք հիմա պետք է տարին նոր է սկսվում, որտեղ ենք կանգնած մենք։
Ai hima menk այնտեղ ենք, որ ակտիվոր են այսօրվանից, այսօր է եղել անվտանգության խորհրդի քարտուղարի, քարտուղարը, չէ՞, դե ինչ ուղղակի քարտուղարը, քարտուղարի հայտարարությունը երկկողմանի պայմանավորվածություններ հնգյակի հետ, Չինաստան, Ռուսաստան, Ֆրանսիա, Բրիտանիա, Միացյալ Նահանգներ, դրանց հետ մեր անվտանգությունը, ասում ենք, կամ կանոնադրությունը փոխեք, մենք այսպես ենք ասում, իլի, իլի, հա, կամ, այսինքն կամ դուք դուրս եք գալիս անվտանգության խորհրդի մշտական անդամից ու պարտականություններից, կամ դուք ձեր գործը անում եք, մեր հետ պայմանագիր կնքեք, որ դուք երաշխավորում եք մեր երկրի անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը եւ թափանցիկությունը հարևանների։ Դու գիտեք, չէ՞, որ Չեխիան, Ավստրիան, Ուզբեկստանը ծով չունեն, բայց նրանց տրանսպորտը ազատ աշխատում է, այսինքն բլոկադան հանեք, դուք անեք, դուք գրել եք, հինգը պետություն, հինգը պետության ասում ենք, որ երկկողմանի, Բրիտանիա, մեզ հետ պայմանագիր կնքի, որ դու տեր ես քո պարտականություններին, քո, դու ինչ որ գրել ես միավորված ազգերի կազմակերպությունում, ինչի տակ որ ստորագրել ես, դու դա կանես մեր հետ, երկկողմանի, ես կարծում եմ, որ դա առաջի քայլ, հետո տեսնենք։ Շնորհակալություն։